դեպը հարթվել է, ՔՊ-ն որևէ պլան չունի ձեզ հետ կապված, որովհետև տեղեկություններ կա, որ գուցե ծեծուջարդ սկսվի, շարունակություն լինի, ինչ եք կարծում, որևէ բան տեղի կունենա այսօր երեկվա ձեր հայտարարությունից հետո, վիրավորական արտահայտությունից հետո։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ։ Երեկվա, հա, երեկվա ընդհանրապես պրոցեսին անդրադառնալու կարիք կարծում եմ չկա եւ մենք չենք անդրադառնա, քանի որ իրավիճակը հարթվել է եւ կարծում եմ, որ մենք ունենք որոշում չանդրադառնալ որևէ կերպ։ Ըստ ձեզ կշարունակվի ՔՊ-ի կողմից այսպիսի վեճերը, որ նրանք սադրեցին։ Հղում եմ տալիս նախորդ ասածիս, եթե այլ հարցեր լինեն, խնդրում եմ այլ հարցեր։ Ինչ սպասելիքներ կան փոխնախագահի ընտրության վերաբերյալ ձեր կարծիքով քաղաքացիական պայմանագիրը կքվեարկի Վարդևանյանի։ Մենք վայելեցինք պարոն Վարդևանյանի պրոֆեսիոնալիզմը, դիվանագիտական ճիշտ մոտեցումը եւ նաեւ այն ինստիտուցիոնալ մոտեցումը, որ նա պատկերացնում էր ազգային ժողովի զարգացման մասին։ Ինչ էր նա ասում։ Նա ասում էր, որ ազգային ժողովը պետք է հիմնական աշխատանքը կատարի օրենքները մշտական օրենքների վրա աշխատելով, լավարկելով, ու դա է լինելու որպես իրավաբան, որպես բարձր կվալիֆիկացիա իրավաբան իր հիմնական աշխատանքի մի մասը։ Իսկ այլ խմբակցությունների քվեարկության մասին թող որոշեն, ուղղակի ես կարող եմ ասել, որ յուրաքանչյուր երկրի համար բավական գնահատելի կլիներ այսպիսի պրոֆեսիոնալության մարդ, որ լիներ ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Հարց եմ բարձրացնում, ասում են, դուք մեր թեկնածուներին չեք քվեարկել, հիմա ոնց եք ակնկալում, մենք ձեր թեկնածուն պետք է քվեարկենք, ու այնտեղ Ռուբինյանն էլ ասում է, որ որևէ օրենքի պահանջ չկա, որ պարտադիր պետք է Շատ լավ։ Եվ ճգնաժամ չի առաջացել։ Չքվեարկելը ինքնանպատակ չի եղել, ինքնանպատակ չի եղել, մենք ամեն չքվեարկելուց ներկայացրել ենք պատճառը։ Իսկ հանձնաժողովի նախագահների թեկնածուներն արդեն որոշված են։ Կա ընդհանուր տեսլական, քանի որ դա որոշվում է ընդհանուր ազգային ժողովի ընտրանքային, այսինքն ընտրում են առաջին երկու հանձնաժողովները, ընտրում է իշխող ուժը, հետո արդեն մյուս ուժը, այդ իսկ պատճառով ես մեծությամբ երկրորդ ուժը, ես չեմ կարող ասել, թե որ խմբակցությունների վրա է կանգնելու, ունենք նախանշած խմբակցություն։ Այո, այո, այո։ Կարապետյան, քննարկում ունեցել եք։ Տնտեսական բլոկն եք ուզում։ Քննարկում ունեցել եք իշխանության հետ այդ մասով, թե ով ինչ հանձնաժողով վերցնի։ Ոչ։ Արամ Վարդևանյանի հետ կապված տնտեսական հանձնաժողովների։ Չէի ուզենա այս պահին։ Ձեր տպավորությամբ ամեն դեպքում իշխանությունը կընտրի Արամ Վարդևանյանին եւ եթե, օրինակ, մեջբերեմ Ռուբինյանի խոսքը, եթե ասում է, որ կանոնակարգ օրենքը սահմանում է նաեւ, որ կարող են չընտրել Արամ Վարդևանյանին եւ ճգնաժամ չի առաջանա։ Ունեցել եք այդպիսի քննարկում, հնարավոր է այլ թեկնածու առաջադրեք ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում։ Շատ լավ, պարոն Վարդևանյանը թե ազգային ժողովի նախագահի տեղակալի դիրքում, թե մեր Ուժեղ Հայաստանի խմբակցության անդամի դիրքում մեծ գործ ունի անելու ազգային ժողովում եւ երկու պարագաներում էլ ազգային ժողովը մեծ շահելու է շատ եւ չի տուժելու մեր աշխատանքը։ Այդ իսկ պատճառով ընտրությունը, քանի որ այլ քաղաքական ուժը չեմ կարող իրենց տեղը ասել։ Պարոն Կարապետյան, կներեք։ Մենք Քրիստինա ջան, որոշել ես միշտ դու հարց տաս։ Ասում է, տեսեք, իրանք խորհրդարանի մեծամասնություն էին, հա, այսպես քանի մանդատ ունեին, հիմա որքան են փոխեցին իրենց օրակարգը, իրենց առաջարկած խոսույթի պատճառով, անդադ ձեզ օրինակ են բերում։ Չէ, բայց եթե մի հատ հարց ես տվել, ֆայն պետք է ունենաս, որ հաջորդ հարցը մյուս գործընկերը պիտի տա։ Խորհրդարանում արդեն փոքրանալու եք, ավելի փոքր ֆրակցիա եք դառնալու։ Սա հետ կապված դուք մտադրություններ Ասեմ, ընդդիմության մենք տեսնում ենք, որ իշխանական պատգամավորների քանակը ամեն ընտրություններից հետո փոքրանում է։ Եվ մենք տեսնում ենք դատարկ տեղեր արդեն, եւ դատարկ տեղերը փոքրանում է։ Դա ցույց է տալիս, որ հետագայում մի փոքր էլ փոքրանալու պարագայում հնարավոր կլինի ազգային ժողովում տեղափոխություններ, նստարաններ։ Արամ Վարդևանյանի թեկնածության վերաբերյալ նա էլ իր խոսքում նշեց, որ ըստ էության այս խորհրդարանը երկար կյանք չի ունենալու, բայց դուք էլ ձեր խոսքում նոր նշեցիք, որ Արամ Վարդևանյանը մեծ գործ ունի անելու, հակասություն չկա այստեղ, եթե այս խորհրդարանի կյանքը կարճ է, այդ դեպքում ինչու եք առաջադրում փոխնախագահ, որ ինքը մեծ անելիքներ ունի եւ որը ըստ էության կարճ կյանք ունի։ Այ հենց մեր աշխատանքի, իր աշխատանքի արդյունքում մենք պետք է ունենանք այդ փոփոխությունը։ Այսինքն Արամ Վարդևանյանը պիտի ցրի ազգային ժողովը։ Բոլորիս աշխատանքի արդյունքում, Թող պատասխանի։ Բոլորիս աշխատանքն է, ինչքան հնարավոր է շատ դիրքերում, որպեսզի մենք կարողանանք հասնել այդ փոփոխությանը։ Ես ներողություն եմ խնդրում։ Մեկ հարց էլ ես տամ։ Քարոզարշավի շրջանակներում մենք տեսնում էինք, որ հոլովակներ էր տարածվում Արևմտյան Ադրբեջանի լուրերի թողարկումից։ Դրանք անդրադառնամ։ Եթե այնուամենայնիվ Արամ Կարապը մի րոպե Չեմ տվել հարցս վերջացրել, ներողություն։ Դուք ձեր ուժը որևէ մասնակցություն ունեցել է այդ հոլովակների տարածմանը, պատրաստման եւ տարածման հարցում, թե չէ, ֆինանսավորել եք, թե ոչ։ Հասկացա ձեր հարցը։ Չէ, ներողություն, ինչու չեք պատասխանում։ Ձեր հարցը կասեք։ Ներողություն, ինչու չեք պատասխանում։ Կասեք, ինչու չեք պատասխանում։ Ես ասեցի, որ հետագայում ձեր հարցին հանդես կգանք պատասխանով, պարզաբանումով։ Դուք հիմա չգիտեք, դուք ֆինանսավորել եք դա, թե ոչ։ Պարզաբանումով հանդես կգանք։ Պարոն Կարապետյան, եթե Արամ Վարդևանյանին չընտրի մեծամասնությունը, դուք կրկին իր թեկնածությունը կառաջադրեք, թե ուրիշ թեկնածու կառաջադրեք, թե այլևս թեկնածու չեք իրավիճակի կլինի խմբակցության որոշումը, խմբակցության որոշումը կոլեգիալ, իհարկե, նաև այն իրավասությունները, որ մենք ունենք օգտագործելով, հանդես կգանք հայտարարությամբ։ Էլի տեսեք, խորհրդարանում աշխատանքներին հետևելիս, լուսաբանելիս նկատում ենք, որ բավականին կիրթ ու կառուցողական մթնոլորտում է, չհաշված որոշակի իրավիճակներ, որ արձանագրվում է։ Այս կերպն եք, հա, պատրաստվում ամբողջ 5 տարին, եթե խորհրդարանը այդքան ձգի աշխատել, այնուամենայնիվ կփոխեք մոտեցումը, հաշվի առնելով, որ հանրությունը ընդդիմադիր, արմատական ընդդիմադիր կեցվածք էր պահանջում ընդդիմությունից եւ այս կերպ բնականաբար ԿՊ-ականներն էլ չեն միանա Ուժեղ Հայաստանին, Նիկոլ Փաշինյանին չեն հեռացնում։ Այս ես խորապես դեմ եմ ազգային ժողովը անձնական վիրավորանքների հարթակին վերածելու եւ կարծում եմ, որ ժողովրդի մեջ մոտեցումների փոփոխություն բերելու է կարծիքների պայքարը եւ ոչ թե վիրավորանքների պայքարը։ Այդ իսկ պատճառով նաեւ ինձ համար էլ հաճելի չէ երբեմն այն քիչ այս ազգային ժողովը, բոլորը ասում են, որ ամենակիչն է այդպիսի բան տեղի ունեցել, կարծում եմ հետագայում էլ տեղի չունենա, մենք պետք է գաղափարների հակադրությունը ցույց տանք, մարդիկ ընտրեն, որովհետև մենք վստահ ենք, որ մեր գաղափարներն է զարգացում բերելու երկրում եւ 600 հազար մարդուն աղքատությունից հանելու։ Շնորհակալ եմ։ Գյուղատնտեսության հետ չարաշահում եք մի գոռացեք վրա։ Չեմ գոռում։ Կարապետյան, որ խնդրեմ դեպի կամերաներ գնայեք, Ես այդ հնարավորություն Գյուղատնտեսության հետ կապված, տեսեք, ռուսական կողմը պատժամիջոցները շարունակում է օր-օրի եւ մենք տեսնում ենք, որ մեր գյուղատնտեսները, բիզնեսի այլ ներկայացուցիչներ այդ սահմանափակումների առաջ են կանգնում։ Քանի որ դուք այդ խնդիրը միշտ եք բարձրաձայնել, հատկապես նախընտրական քարոզչության ժամանակ։ Հիմա արդեն խորհրդարան եք տեղափոխվել։ Ինչ քայլեր եք պատրաստվում անել գյուղատնտեսների այդ խնդիրները բարձրաձայնելու համար։ Դիտարկել եք արդյոք օրինակ խորհրդարանական լսումներ կազմակերպել եւ այլն։ Իմ առաջի խոսքում մենք հանդես եկանք նաև այդ հարցին անդրադարձող մի կարճ հատվածով, ինչ է դա իր մեջ ներառել, որ շատ կարևոր է դիվանագիտական ճանապարհներով լուծել այն սրացումները, որ կարող է լինել։ Տնտեսական խաղաղությունը խաղաղության ձևաչափերից մեկն է։ Մենք պետք է հասնենք տնտեսական խաղաղության մեր գլխավոր տնտեսական գործընկերոջ հետ։ Եվ ես կարծում եմ հայ քաղաքական միտքը ունակ է լուծել այդ հարցը։ Նմանատիպ քննարկում եղել է լսումների հետ կապված կազմակերպվել, գյուղատնտեսների հրավիրել։ Տնտեսական հանձնաժողովը եւ կարծեմ տարածքային հանձնաժողովն է պատասխանատու, մենք լայն քննարկումներ ենք անելու եւ առաջարկելու ենք լուծումներ։ Այդ թեմայով կներեք։ Պարոն Կարապետյան, չէ, Արփինե ջան, չեմ ներում։ Ես ուղղակի ներողություն եմ խնդրում, նիստը խմբակցության Շատ լավ, բայց հենց գալիս է պարոն Կարապետյան, ոչ հաճելի հարցերը հիշում եք, որ նիստում են։ Ես կներեք, լսում եմ։ Պարոն Կարապետյան, մի տեսակ դիսոնանս չի առաջանում, օրինակ, խորհրդարանական ձեր ֆրակցիայի եւ ձեր կուսակցության առաջնորդի պարոն Սամվել Կարապետյանի հայտարարությունների վարքագծի միջև։ Դուք այստեղ հայտարարում եք, որ կառուցողական աշխատանքի քաղաքակիրթ բանավեճի կողմնակից եք եւ ընդունում եք այդ խաղականոնները, բայց ձեր եղբայրը, օրինակ, խոսում է այսպես կարծր պետական մեքենան քանդելու, նույնիսկ այդ մեքենայի ձևավորման վերաբերյալ մատնանշում է, որ արտաքին ուժերի, այո, հովանավորությամբ։ Պատասխանում։ Այդ դիսոնանսը ինչպես է։ Դիսոնանսը առաջի քայլը հասարակական խոսույթի մենք փորձում ենք իմպլեմենտացնել այստեղ։ Մենք պետք է հիշենք, թե ինչ պայմաններում հակադրությունները ստեղծվեցին եւ ինչ Facebook-ի, ինչ լեքսիկոնով արտահայտություններից հետո, շոկային արտահայտություններից հետո սկսվեց հակադրությունները, ինչ դեպքերից հետո 12 ամիս առաջ։ Եւ այդ իսկ պատճառով կա նախապատմություն այդ բանավեճների, ողջույն, բանավեճների բնույթի։ Սակայն առաջի քայլը, կարծում եմ, ազգային ժողովում իմպլեմենտացնելն է նորմալ հակադրություն, սուր հակադրություն գաղափարների եւ ծրագրերի շուրջ, ոչ թե հակադրություն լեզվային ամենաբարդ, ոճային ամենացածր լեքսիկոնի համեմատությամբ։ Շնորհակալություն։